Բարև ձեզ։ Մենք ուղիղ միացմամբ մեդիա կենտրոնում ենք եւ պատրաստվում ենք քննարկել մի հրատապ խնդիր, որը կարող է որոշիչ դառնալ, նման քննարկումները կարող են որոշիչ դառնալ, քանի որ քննարկում է մի հարց, որը անդրադառնում է Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու գրպանին։ Հունիսի 20-ից Երևանի քաղաքի տրանսպորտի գինը բարձրացել է 50%-ով, տրոլեյբուսի գինը բարձրացել է 100%-ով եւ քննարկվում է արդեն, որ մարզային տրանսպորտի գները եւս բարձրանալու են եւ պետական կառույցների ներկայացուցիչները այս բարձրացումները պատճառաբանում են գազի գնի թանկացմամբ եւ այլ թանկացումներով, որի հետ համաձայն չեն տարբեր մասնագետներ, տնտեսագետներ, քաղաքական գործիչներ, ինչպես նաեւ քաղաքացիական հասարակությունը, որը այս պահին ամբողջ Երևան քաղաքով պայքարում է, որպեսզի մարդիկ վճարեն ոչ թե 150 դրամ, այլ 100 դրամ։ Մենք այսօր եւս կքննարկենք այս խնդիրը, ես Կարինե Յոնեսյան եմ եւ պատրաստում եմ համակարգել այս քննարկումը։ Ասուլիսի բանախոսներն են բարև Երևան Դաշինքի ներկայացուցիչներ Ստեփան Սաֆարյանը, Դավիթ Սանասարյանը, Գագիկ Վաղդասարյանը եւ տնտեսագետ Հասարակական Պաշտպանների Միության հիմնադիրներից Արամ Գրիգորյանը։ Նշենք, որ մենք դիմել ենք նաեւ Երևանի քաղաքապետ Արամ Բազմիցս, բայց նրանք հրաժարվել են մասնակցել այս քննարկմանը, նշելով, որ դրա համար նրանք կազմակերպում են իրենց սեփական ասուլիսները։ Սկսենք երևի պարոն Սաֆարյանից կոնկրետ բարև Երևան Դաշինքը, որը քաղաքապետանի ավականու ուսակցություններից մեկն է, ինչպես է վերաբերվում այս խնդրին եւ հատկապես նրան, որ այդ որոշումը կայացվեց այն ժամանակ, երբ Արցախուրթ է եւ որևէ պետական մարմին այս ըստ էության լիարժեք չի աշխատում այս շրջանում։ Շնորհակալություն, ես եմ ուզում հավանաբար լրագրողները եւ հանրությունը տեղյակ են, որ բարև Երևանը չափազանց օպերատիվ արձագանքեց իր անհամաձայնությունը հայտնելով հասարակական տրանսպորտի ուղևարձի թանկացման դեմ։ Մենք նախնական հայտարարություն ենք արել, իհարկե տվյալ պահին գիտակցում ենք, որ խնդիրը բավարար չափով ոչ թե ուսումնասիրված չէ, այլ պատկան մարմինների կողմից տրամադրված չեն բավարար ապացույցներ, հիմնավորումներ, թե ինչու պետք է հասարակական տրանսպորտի ուղևարձը թանկանա։ Եվ այդուամենայնիվ արել ենք մի հայտարարություն, որը ուժի մեջ է մնում ինչ օրս, և որը ոչ միայն կասկածի տակ ենք դրել ուղևարձի թանկացման պաշտոնական մարմինների ակնարկները կամ հիմնավորումները, այլ նաև կոչ էինք արել, որպեսզի Երևանի ավագանին, այո, այս արտակուրթային շրջանում հրավիրի արտահերթ նիստ և քննարկի հարցը։ Իմ ընկերները բոլորը կանդրադառնան իհարկե խնդրի տարբեր ասպեկտների և կողմերի, բայց ես ուզում եմ ասել հետևյալը. Երևանի քաղաքապետի կողմից կայացված որոշումը հիմնազուրկ է, հասարակական ողոքից հետո քաղաքապետարանի կողմից տրամադրված հիմնավորումները բացարձակապես տրամաբանության շրջանակներում չեն, և նաև հայտարարել ենք, որ բարև Երևանը նաև քաղաքացիների հետ միասին դիմելու է դատարան, դատական կարգով Երևանի քաղաքապետի որոշումը կամ որոշումները ողոքարկելու նպատակով, և դրա համար հենց այսօր կփորձենք խմբակցության կողմից ստանալ քաղաքապետի որոշումները կամ որոշումը։ Ինչու եմ ես ասում որոշում կամ որոշումներ, որովհետև մենք անգամ չենք տեսել հրապարակված այդ ակտը, որը ԿՎԿ-ի քաղաքապետի որոշման ու նրա հիմնավորումների մասին։ Մենք ընդամենը գիտենք, որ քաղաքապետան արել է հայտարարություն թանկացման վերաբերյալ, իսկ բուն նորմատիվ ակտը կամ ակտերը, որոնք կայացվել են քաղաքապետի կողմից, ինչպես իրենք են նշում տարբեր ուղևորափոխադրումներ կազմակերպող կազմակերպների կողմից դիումների հիման վրա կամ դիումների բավարարմամբ, մենք այդ ակտերը չենք տեսել։ Եվ չափազանց լուրջ հիմքեր են առկա դատական կարգով այս որոշումը վիճարկելու համար, որովհետև նախ առաջին հերթին ակնհայտ է, որ քաղաքապետարանը իր հիմնավորներին բացառապես ելնում է ուղևորափոխադրումներ իրականացնողների շահերից։ Նրանք
խոսում եմ, որ կամ նրանք փորձում են փաստարկել, թե ուղևորափոխադրումներ իրականացնող կազմակերպությունները այլևս չեն կարող այս ուրեմն ուղևարձի պայմաններում աշխատել։ Նոր հարց է ցակում, նման դեպքերում ժողովրդի կողմից ձևավորված տեղական ինքնակառավարման մարմինը կամ դրա ղեկավարը կամ առնվազն պիտի ցտեսություն ասեն այդ գծատերերին, հայտարարելով նոր մրցույթներ և ապահովելով հասարակական տրանսպորտի կազմակերպում այնպիսի կազմակերպների կողմից, ովքեր իզորու կլինեն այս ուղևարձի պայմաններում դա անել, կամ առնվազն մենք պիտի բոլորս հասկանանք, որ Երևանի քաղաքապետը ունի շահերի լուրջ բախում, իսկ դրա համար ինքներդ եք հասկանում, կան լուրջ պատճառներ, որովհետև ոչ միայն քաղաքապետը անձամբ, նրա ընտանիքը, այլ նաև նրա կուսակցական ընկերները հանդիսանում են ուրեմն ուղևորափոխադրում իրականացնող կազմակերպություններ կամ ունեն կազմակերպություններ, եւ նրանք են կազմակերպում հասարակական տրանսպորտը, նրանցից շատերը, հետեւաբար Երևանի քաղաքապետը բացառապես դուրք է տալիս իր ընտանեկան եւ ուրեմն կուսակցական ընկերների բիզնես շահերին, այն ինչը բացարձակապես չի մտնում ժողովրդի կողմից ընտրված տեղական ինքնակառավարման մարմնի գործառույթների մեջ, և հետևաբար նորից եմ կրկնում, քաղաքապետը ինքը հնարավորություն, եթե անգամ այդ կազմակերպությունները դիմել էին իրեն պահանջելով սակագնի բարձացում, ներողություն, ուղևարձի բարձացում, ապա ինքը ուներ տարբերակ հայտարարել նոր մրցույթներ և կնքել պայմանագրեր այնպիսի կազմակերպությունների հետ, ովքեր իզորու կլինեին իրականացնել ժողովրդի համար մատչելի ուղևարձով հասարակական ուղևորափոխադրումներ։ Թերևս այսքանով ես կսահմանափակվեմ և խոսքը փոխանցեմ իմ ընկերներին, ովքեր կխոսեն դրա մյուս աղբյուրների մասին։ Պարոն Սանասարյան, մինչև արձակուրդի գնալ, արդյոք այս թեման որևէ կերպ արձակվել է քաղաքապետանում, նկատում եմ մտավախություններ արդեն առկա էին, որ հենց ամռանը ցանկացումներ կլինեն։ Նախ ասեմ, որ քաղաքապետանը իր քաղաքապետի գլխավորությամբ շարունակում են բռի որոշումների ինստիտուտը։ Նրանք չեն ուզում հասկանալ, որ գործ ունեն քաղաքացիների հետ, նրանք տեխնիկաների հետ չեն աշխատում, կենթանների հետ չեն աշխատում, և գործ ունեն քաղաքացիների հետ, և ցանկացած որոշում կայացնելուց պետք է հաշվի առնեն քաղաքացու շահը, պետք է հաշվի առնեն այն հանգամանքը, որ ցանկացած որոշում կայացնելուց առաջ պետք է ինչ-որ չափով քննարկեն քաղաքացիների հետ, հա, չեմ կարող ասել, որ ամեն քաղաքացու կարծիքը կլսեն, այդ պարագայում պետք է հարակվե անցկացնել, որի մենք կողմնակիցն ենք, բայց բոլորս հասկանում ենք, որ նման բան չի լինելու։ Երկրորդ հերթին ես ուզում եմ հիշեցնել, որ դեռևս մարտի 28-ին լրագրողների կողմից բարձրացված այն հարցը, որ խոսակցություն կա, որ քաղաքային տրանսպորտը թանգանալու է, քաղաքապետ, այն ժամանակվա քաղաքապետ Տարոն Մարգարյանը ասեց, որ դա սուտ է, և առաջիկայում որից է նման հարց ոչ քննարկվելու է, ոչ էլ գինը բարձրանալու է։ Իհարկե սա առաջի դեպքը չի, որ մենք տեսնում ենք տարբերությունը պետական պաշտոնյաների խոսքի և գործի մեջ, հա, և իր առասների մեջ, բայց սա կոնկրետ շատ այս հարցի հետ կապված շատ հստակ օրինակ է, և կարծում ենք, որ այս հարցը պետք է բաց, տեսեք, հարցը բարձրացվեց, որ քաղաքապետը մարտի 28-ին նշել է, որ տրանսպորտը չի թանգանում, իր YouTube-ի իր էջից միանգամից հանեցին, այս նմանատիպ գործելավոճով ներկա քաղաքային իշխանությունը որից է տեղ չի ենթալու, քան հանդիպելու է քաղաքացիական մեծ հակահարվածի։ Ես ուզում եմ ձեզ տեղեկացնեմ, որ պարոն Սաֆարյանը նշեց, որ Բարև Երևանը հայտարարությամբ հանդես էր եկել, ներկայացրել էր իր դիրքորոշումը խնդրի վերաբերյալ։ Ես ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ Բարգավաճ Հայաստան խմբակցությունը, ավականու Բարգավաճ Հայաստան խմբակցությունը արձագանքել է, սկզբունքորեն կողմ են, հիմա պատրաստվում են տեսնել, կարող են հավաքել իրենց ավականու անդամներին, այսինքն քաղաքում են թե ոչ։ Սպասում ենք դրան, որպիսի փորձենք արտահերտ նիստ հրավիրել և խնդիրը մտցնել ավականու որոշումների դաշտ։
Անկեղծ ասած, ավականու ինստիտուտը մինչև օրս չի կայացել, մենք տեսնում ենք, որ դուք ինքներդ եք ակնտեսնում, որ տարբեր փորձեր ենք անում, որպեսզի կարողանանք այդ միաբևեր կառույցը կոտրենք և հարցը տեղափոխենք ավականու, քանի որ մեր քաղաքացիները ոչ թե քաղաքապետ են ընտրել, այլ ընտրել են ավականի, բայց այս պարագայում բազմաթիվ հարցեր ավականին ուղղակի չի առաջանում, այլ մենք բոլորս գիտենք, որ կոնկրետ աճուրտների հարցով իր լիազորությունները տվել է քաղաքապետ պետին, որը ուղղակի աբսուրդ ենք համարում ու որի հարցով առաջիկայում խոսելու ենք։ Ասեմ, որ նաև մենք աջակցում ենք և աջակցելու ենք քաղաքացիական այս ընդվզմանը, այս ըմբոստյանը, և ինքներս մեր օրինակով ձեր օգնությամբ, եթե ես ուղղակի հարգելի լրագրողներ, ես կոչ եմ անում, եթե ցանկանում եք, միասին կարող ենք մտնել հերթով երթուղայինները և խոսել վարորդների և քաղաքացիների հետ։ Մենք անում ենք առանց ձեզ, բայց կարող ենք, որպեսզի խնդիրը ավելի բարձրանա, որպեսզի բոլորը մի քիչ որոշակի պաշտոնական տեսք ստանա, որոշակի լրջություն ստանա, մենք կարող ենք անել դա ձեզ հետ։ Պարոն Բաղդասարյան, դուք պայքարելու շտարբերակները կարաշարվեց։ Պայքարելու տարբերակները շատ են, այն դեպքում, երբ որ մենք անցած շաբաթվա ընթացքում այս process-ը սկսվեց, թանկացումների լուրը մենք իմացանք, որը շատ անակնկալ եղավ մեզ համար, բարև Երևան խմբակցության համար և ամբողջ երևանցիների համար, հանդիպումներ ենք ունեցել այդ ուղևորափոխադրումներ իրականացնող ձեռնարկատերերի հետ, և անկեղծ ասած այդ առաջարկները նրանց կողմից էլ կան բավականին լուրջ, որ առաջարկում են որոշակի հարկային բեռի թեթևացում իրենց գործնեության համար, վառելիքի գնի որոշակի սուբսիդավորում, որ նույնպես կբերեր այն իրավիճակին, որ 50%-ով թանգացումը մոտավորապես կարելի էր գոնե մի քիչ մեղմել և ոչ թե այս աստիճան թանգացնել, և քննարկումներ ենք պատրաստում անցկացնել ավականու շրջանակներում, քանի որ ես նաև հանդիսանում ավականու քաղաքաշինության օգտագործման և տրանսպորտի հանձնաժողովի անդամ, նաև մեր հանձնաժողովում այդ քննարկումները փորձենք իրականացնենք և հասկանանք ինչ հավելյալ մեխանիզմներ և հնարավորություններ մենք կարող ենք գործադրել, որպեսզի այս թանգացումները տեղի չունենան, քանի որ բարի զգուն իմաստով Երևան քաղաքում հասարակական տրանսպորտից օգտվողները հենց հանդիսանում են այն խոցելի խավի անդամներ, այն խավը, որը որ իսկապես այսօրվա դրությամբ լուրջ օգնության և աջակցության կարիք ունի, և այս իրավիճակում, սոցիալական այս լարված իրավիճակում վերցնել և թանգացնել տրանսպորտի գինը 50%-ով, համենայն դեպս գոնե մեր համար և բազմաթիվ երևանցիների համար անընդունելի և անհասկանալի։ Եվ ինչպես իմ գործընկերը նշեց, Դավիթը, որ ամիսներ առաջ, երբ որ քաղաքապետը հայտարարեց պաշտոնապես, որ այդ թանգացումները տրանսպորտի ոլորտում տեղի չեն ունենալու և հնարավոր չէ թանգացնել, քանի որ ոչ մի հանգամանքներ չունեն օբյեկտիվ թանգացնելու համար, մենք այսօր նաև պատասխան ենք պահանջում պատճառները, ինչ եղավ այս մի քանի օրվա ընթացքում, որ քաղաքապետարան և քաղաքապետը որոշեցին իսկապես սակագինը թանգացնել։ Այդ զրույցների ընթացքում և քննարկումների, այդ ձեռնարկատերերը, ովքեր որ Երևանում ուղևորափոխադրում են իրականացնում, նաև նրանց կողմից առաջարկները մեզ հանգեցնում են այն մտքին, որ իսկապես կան բազմաթիվ մեխանիզմներ և հնարավորություններ, որ քաղաքապետարանի բարի կամքի գոնը դրսևորման պարագայում սակագինը չէր թանգանա, և երևանցին շարունակեր ուղևարցը վճարել 100 դրամով։ Եվ ամենակարևորը, ես ուզում եմ շնորհակալություն նաև հայտնել այն մի քանի օրերի ընթացքում մեր քաղաքացիական հասարակության ակտիվիստներին, ովքեր որ իսկապես այս պայքարը սկսել են, մենք ևս մասնակցում ենք այդ ակցիաներին, բողոքի, և այդ բողոքի ակցիաները, ինչպես Դավիթն ասեց, առաջարկում ենք նաև ձեզ հետ միասին շարունակել նաև այսօր քաղաքում և մեր քաղաքացիներին, երևանցիներին բացատրել և համոզել, որ իսկապես դրա կարիք և անհրաժեշտությունը այսօր սակագինի թանգացման չկար, և մենք պայքարելու ենք դրա դեմ, որպեսզի սակագինը դառնա 100 դրամ։ Շնորհակալություն։ Պարոն Գրիգորյանը մասնակցության տեսակետը և բազմիցս անդրադարձել է գազի գների թանկացման ժամանակ իրականում ճիշտ ձևով կատարվել թանկացումը, խնդրում եմ ավելի տեսագիտական ձևով անդրադառնաք այս խնդրին, արդյոք համաղում չէ այդ թանկացումը գազի գների թանկացմանը, և արդյոք ինչ կապ ունի գազի գների թանկացումը այլ բարելավիճակ օգտագործող տրանսպորտի միջոցների հետ։
Շնորհակալություն, ես երկու միտք ասեմ, հետո անցնեմ այդ հարցի պատասխանին։ Ունենք մի իրավիճակ եւ փորձում ենք գնահատել այդ իրավիճակը։ Ես կարծում եմ, որ այդ իրավիճակը հետևանքով Երևան քաղաքում կառավարում չիրականացնել։ Իմ կարծիքով Երևան քաղաքում տեղական ինքնակառավարում ընդհանրապես գոյություն չունի, որովհետեւ սա մի հարց է, հանրային շատ մեծ ուժեղություն ունեցող հարց, բայց Երևան քաղաքի համար մեկ կառավարման մարմինը Երևան քաղաքի ավագանին որևէ դիրքորոշում դեռևս չունի։ Ամենայն դեպս իրավական դիրքորոշումներ չկա, սա մեկ։ Երկրորդը, իրավական կողմից եթե անդրադարձ անենք, ի համար հասկանալի է քաղաքապետի որոշումները կամ ասես ասած քաղաքապետանի հայտարարությունները, դրանք կարծում իրավական որևէ հիմք չունեն։ Քաղաքապետը կամ քաղաքապետարանը պետք է դաշտը կարողանա կարգավորի իրականացնի տրանսպորտի սպասարկման խնդիրը, բայց ինքը թողել է այդ խնդիրը, անցել է բոլորովին ուրիշ հարցեր քննարկելուն, ինչ որ թվեր են գերուն, թվերի մասին խոսակցություններ են անում եւ փորձում են թվերի ձևով ծածկել այս իրավիճակը։ Ասեմ դες, որ իրավիճակը բավական լուրջ է։ Խնդիրը նաեւ հետեւյալում է. Մի քանի օր առաջ հայ ժողովուրդը իբրև թե մարսեց էլեկտրոէներգիայի եւ գազի սակագները։ Ես ասում եմ իբրև թե, որովհետեւ դա դարձյալ շատ լուրջ հետևանքներ է ունենալու։ Եվ ասում են, ինչ եղավ, որ էլեկտրակայանությունն ու գազը մարսվեց, տրանսպորտը լի ձևով կարող են մարսեցնել։ Սա շատ վատ է։ Հիմա քաղաքացիական հասարակության տեսանկյունից եւս մեկ անգամ շատ կարեւոր հանրային խնդրի հարցում հանրային քննարկումներ չկազմակերպեց։ Այդ քաղաքապետարանի համար մեկ եւ ամենագլխավոր ֆունկցիան կլիներ հանրային քննարկումներ կազմակերպելը, լսել շահագրգիռ մարդկանց, մասնագետների, փորձագետների, եւ որ այդ մարդիկ կարողանային հարաբերվել այդ տնտեսվարող սուբյեկտների հետ, ինչպես ասում են հայերեն լեզվով գծիտերերի հետ, եւ իրենց շուրթերից լսեին, թե դիտի 200 դրամի մասին են խոսում սրանք։ Քաղաքապետանի չարեց իր համար մեկ ֆունկցիան եւ հայտարարեց թվեր։ Հիմա եթե ձեզ հետարկում եմ մի քանի խոսքով, ես վերլուծություն անեմ քաղաքապետանի ներկայացրած իմ համար անհասկանալի եւ չհիմնավորված այդ թվային խաղերը, եւ հասկանանք արժեր կարելի է իրականում տրանսպորտի գինը բարձրացնել թե չէ։ Համար մեկ խնդիրը հետեւյալն է։ Նախ որևէ մեկը չգնահատեց մինչեւ այսօր 100 դրամ կոչված սակագինը ինչ է, ինչ բաղադրիչներ ուներ եւ այդ բաղադրիչներից որը իրականացվում էր, որը չէր իրականացվում։ Մեր գնահատման որևէ ծառայություն տրանսպորտի մատուցման մակարդակում չի կատարվում։ Ծառայությունը ինչի՞, որ մարդիկ իրար քծկված մի կերպ հասնում են տուն, սա չի տրանսպորտը։ Այդ տեսակ տրանսպորտի համար 10 դրամներ շատ է։ Ծառայությունը այն է, երբ որ մարդիկ ծառայությունների որակներ են գերում եւ դրան համապատասխան սակագին են գերում, թվեր են գերում, եւ այդ քաղաքապետի ֆունկցիան դա կլիներ, փորձում են վերահսկել եւ հասկանալ, արդյոք գրված ծառայությունները իրականացվում են։ Որտեղ եթե ծառայությունը չիրականացում, քաղաքացին հանգիստ կարող է չվճարել դրա դիմաց։ Եվ քաղաքապետի ֆունկցիան կարող է դա լինել, ստեղծել հնարավորություններ, որտեղ քաղաքացիները չվճարեն չմատուցված ծառայությունների դիմաց։ Մի հատ խնդրի անդրադառնամ մնացածը ձեր հարցերից հետո։ Տեսեք ինչ է արված, թվերը միտե թե նայեցի, չեմ ուսումնասիրել, խորը չեմ էլ ուզում խոր ուսումնասիրել, որտեղ բացարձակ բան չկա խոր ուսումնասիրելու, այնտեղ տեխնիկական բնութագրիչ ներագրած տրանսպորտի եւ դրա վրա հաշվիչով նախատեսած է թվեր, որ ստացվի 150 դրամ, դա որևէ բան չի։ Բայց աշխարհում անհայտ մի հատ բան է կատարված, ես չգիտեմ իշխանում դրան անդրադարձել։ Այդ թվախաղի մեջ մի հատ թիվ է դրած, որը կոչվում է տրանսպորտային միջոցների ձեռքբերված, եւ ասեք այդ ներդրումների ինքնածածկման այդ թիվը դե 120 քանի հազար ամսվա մեջ։ Տեսեք ինչ է ստացվում, եթե ընդհանրապես ցանկացած ներդրում տնտեսվարողները անում են իրենց շահույթները, այսինքն իրենց գերբանի հաշվին։ Քաղաքապետարի ներկայացրած թվերի իհարկե գալ հետեւյալ ճշմարտությունը, որ ներդրումները արված են տրանսպորտ նստովի, այս վճարովի, սպառողի հաշվին է արված։ Այսինքն 5 տարի հետո սպառողը այդ ներդրումը կանի կվերջանա, այս ավտոբուսը դառնում է գծատիրոջ կամ ինչ-որ մեկի սեփականատեր։ Սա աբսուրդ է, սա աշխարհում որևէ տնտեսական մեխանիզմ չի կարող ուրեմն տեղավորվել։ Եվ այսպեսի գոյացմանի վրա տրանսպորտի։ Եվ այս տեսակ աբսուրդներով թվեր է գրած, գումարած է բաժանած այսօր ուղևորների ենթադրյալ թվի վրա, ստացված է 150 դրամ։ Ես խոսում եմ, եւ նաեւ իրական իրավիճակն է այդպես, որ այդ ներկայացված ծառայությունների դիմաց այսօր 100 դրաման մնալն էլ դեռ շատաբեր է։ Մի բան էլի, եթե կարելի ավելացնել, տեսեք իրանց հիմնավորման հիմքում ընկած է, որ
Վարորդը A կետից B կետ տանը տեղափոխում է 14 մարդ։ Այսինքն որից է կանգնած մարդ չի լինում։ Այդ տեխնիկա դա դրեն է, որ նման բան չկա ու մեկը չի իջնում եւ չի համալրվում։ Հա, միգուցե երեկը մտածում եմ նույն մարդիկ են անցած գնում ու մի անգամ են վճարում, չգիտեմ։ Դες բա աբսուրդ է, դες բան չկա։ Իրանց հաշվարկի հիմքում դա է անկած, որ 14 հոգի են տեղափոխում, ժողովուրդ ջան։ Այսինքն կանգնած մարդիկ պետքա չվճարեն։ Պետքա կոչ անեն, ովքեր կանգնում են չվճարեն։ Ուղղակի այդ մարդ ովքեր որ հնարավորություն ունեն կանգնած տեղափոխվեն։ Ասում են վարորդները, հիմենք վարորդների չեն փորձում որից է բան մտնել, որտեղ ստեղ վարորդն է դժվում։ Ըստեղ վարորդի այդ գծի այդ պլանն էլ է բարձրացնում, 6000-ից 10000 դրամ բարձրացնում են վարորդի գծի պլանը այդ 50 դրամների հաշվին։ Տեսեք, որոշում է կայացնում մի քանի լավ տղա ներկայացող վարորդներ, փորձում են կռիվ անել այն քաղաքացիների հետ, նրանք հրահանգված են դառնում, որպեսզի կոտրեն մարդկանց մեջ այդ ըմբոստությունը։ Որ որոշված է, իրանց որոշված է, որ իրանք պետք է ռեմեն գցեն, բայց իրանց ռեմեն ուղղակի կողքից կախած է։ Դուք ինքներդ ամեն օր եք գնում։ Շատ բաներ է որոշված, որ այս հարցը ասեն, պետք է ավել մարդ չվերցնեն, բայց այդ բոլորը անտեսվում է ամբողջությամբ։ Ու քաղաքապետարանը դրանից լավ տեղ ա գրել։ Հնարավոր համարում եմ, որ ճշմարտությունների արդյունքում որոշումը վերանա։ Ինչ վերաբերում է ավականում դիազորություններին տրանսպորտի ոլորտում, ապա դրանք ցավոք սրտի չափազանց անհստակ են։ Մի կողմից իհարկե ավականին ունի լիազորություն քննարկելու եւ նաեւ վիճարկելու, ուրեմն տեղական ինքնակառավարման մարմնի տվյալ պարագայում Երևանի քաղաքապետի ցանկացած որոշում, սա ավականու հստակ իրավունք է, եւ այս կապակցությամբ իհարկե բարև Երևան Դաշինքը փորձելու է հարցը մտցնել ավականունիստ, իդեպ տեղեկացնեմ, որ վաղը կոնկրետ արտահերթ մտցնել, այո։ Եթե արտահերթել չհաջողվի, այնուամենայնիվ սեպտեմբեր կա եւ կոնկրետ վաղը, օրինակ, պետաիրավական ներողություն, իրավական հարցերի հանձնաժողովը, որին անդամակցում եմ ես, երեկոյան ժամը 17:00-ին ունի նիստ եւ փորձելու ենք ներկայացնել նաեւ խմբակցության կողմից պատրաստված մի որոշման նախագիծ, որով պահանջվում է չեղյալ ճանաչել քաղաքապետի կայացրած որոշումը կամ որոշումները։ Այ վաղը մենք ունենք հերթական նիստ հանձնաժողովի, իրավական հարցերի հանձնաժողովի նիստ, իսկ իրավական հարցերի հանձնաժողովի լիազորությունների դաշտում է գտնվում քաղաքապետի որոշումների օրինականության ուսումնասիրությունը։ Այսինքն, իմ հանձնաժողովը կոնկրետ պատասխանատու է քաղաքապետի որոշումների օրինականության ստուգման եւ կարծիք հայտնելու կապ, ուրեմն առումով, եւ ինչպես նշվեց մեր ընկերոջ կողմից, եւ ոչ միայն իր, այլ նաեւ բազմաթիվ հաշվարկներ արդեն իսկ հրապարակում են, որ անգամ այսօրվա 100 դրամի պայմաններում քաղաքային տրանսպորտը, հասարակական ուղևորը փոխադրումներ իրականացող կազմակերպությունները աշխատում են շահույթով։ Կան տարբեր հաշվարկներ, եթե օրինակ լավ կառավարման դեպքում ինչպեսին կլիներ սակագինը, ուրեմն իրազեկ եւ պաշտպանված բարող կազմակերպության կողմից ընդգծվել է 71 թիվը, վատ կառավարման դեպքում 91, հնչել են ամենատարբեր հաշվարկները, բոլոր մասնագետները միանշանակ պնդում են, որ քաղաքապետի որոշումը եւ բերած հիմնավորումները, ուրեմն որևէ կերպ տրամբանության քննադատչան չեն դիմանում։ Հետևաբար մեր կողմից կոնկրետ իմ հանձնաժողովում փորձի արվելու ներկայացնել որոշման նախագիծ, ավագանու որոշման նախագիծ։ Մենք իհարկե ցանկանանք, որ այդ որոշման նախագիծը մտնի ավագանու արտահերթ նիստ, եւ հույսով ենք, որ Բարգավաճ Հայաստանի հետ միասին կարողանանք հրավիրել արտահերթ նիստ, բայց մինչև նույն տեմպերատուրում մենք ունենք մի քանի հնարավորություն։ Վաղը մենք ունենք հանձնաժողովի նիստ։ Հանձնաժողովի նիստում կդրվի խնդիրը։ Եթե մենք կարողանանք Բարգավաճ Հայաստան կուսակցության խմբակցության հետ գալ համաձայնության եւ հրավիրենք արտահերթ նիստ, ապա դա կքննարկվի արտահերթ նիստում։ Մեծամասնությամբ չէ, որ հրավիրվում է, ուրեմն, արտահերթ նիստը։ Մենք հույսով ենք, որ ավագանու մյուս անդամները նույնպես գիտեք, այնուամենայնիվ ուզում ենք հավատալ, որ դներեք հարց, որ հարցը տալիս եք, սպասեք պատասխանի, հետո մյուս հարցը։ Եթե հիշողությունը չի դավաճանում, 1/3 կարծեմ, երեխի ջան, 1/3։ Ես մի հատ կճշտենք անպայման, որովհետև Անահիտն է Բաշյան զբաղվում այդ հարցով, այնուամենայնիվ ես
դրա հետ կապած եթե հարկ լինի ավելի ստույգ թիվեն չստել ես կարող եմ դա ասել բայց այս պահի դրությամբ մենք վստահ ենք որ ոչ միայն Բարգավաճ Հայաստան վերջնաշվում մեր կոչ միայն ուղղված չի այլ Բարգավաճ Հայաստանին մենք ուզում ենք հավատալ որ Երևանի ավագանում կգտնվեն նաև հանրապետական կուսակցությանը հարող կամ պատկանող խմբակցության ավագանու անդամներ ովքեր մտածում են իսկապես Երևանցու մասին ովքեր մտածում են որ Երևան Երևանցու համար այս սակագինը անընդունելի է եւ հուսանք որ այդ էթնիստերը կկայանան կտեսենք ժամանակը ցույց կտա բոլոր դեպքերում մենք ներկայացնելու ենք մեր առաջարկը քաղաքապետի որոշումները չեղյալ ճանաչելու մասին եւ աշխատելու ենք արտահերթ կամ հերթական նիստում այն քննարկման դնելու ուղղությամբ Այո։ Դրա համար էլ փորձում ենք արտահերտ անել։ Ինքը խնդիրը ինքը Որպես փոքրամասնություն իհարկե կարող ենք ասել, որ շանսերը քիչ են, բայց եթե հասարակական ճնշում լինի, եթե ուրեմն լրատվական, հասարակական բոլոր շրջանակները ուղղակի այս խնդիրը պահեն հնչեղության մեջ, ապա ես կարծում եմ, որ հաջողության շանսերը մեծ են։ Վերջին հաշվով տեսեք, մենք դեռևս խորքային վերլուծության չենք ենթարկում քաղաքապետի պահվածքը, ով մի քանի ամիս առաջ հայտարարեց իր բարերով պաշտոնապես որ ցանկացում չի լինելու, բայց իսկ հիմա ուրեմն խոսակցել պատասխանել, այսինքն ակնհայտ է, որ Երևան քաղաքը ունի այլ ղեկավար։ Նա չի ղեկավարում Երևան քաղաքը։ Ինչ որ մեկը, ես չգիտեմ, կամ իր գուսակցական վերադասն է իրեն այդպես ասել, կամ մասնավոր կազմակերպությունները, այլապես ես չեմ կարող հասկանալ, թե ինչու բանական մարդը պիտի մի քանի ամիս առաջ աներ մեկ այլ հայտարարություն, հիմա մեկ այլ հայտարարություն եւ հիմա էլ վախենալ հանրության առջև երևալ եւ ասել, թե սա ինչ է։ Եվ ինչու է ինքը ստել։ Հավա մարտի 28-ին իր գծերի մասին է խոսացել, որ չի թանկացնելու, բայց ասենք տեսել է, որ բոլորը թանկացնում են իր գծերն էլ ուզում թանկացնի։ Չգիտենք, կոնկրետ ինքը որպես այդ պահի խոսացել է որպես գծատեր, թե որպես քաղաքապետ, այդ մի քիչ հայտնի չի մեզ։ Խնդրեմ հարցը ձեզ։ Ինչի՞ն չէ։ Հարց հատալիս կներեք։ Չի եղել հանդիպում եւ ցավալի է հիմա էլ տեսնում եք որ որևէ բացատրություն իր անունից չի ներկայացվում Նրա անունից որևէ պարզաբանում այս օրերի ընթացքում չի ներկայացվել ոչ միայն անձամբ, այլ նաև թղթային կամ որևէ այլ տեսքով չի եղել։ Երևանի ավագանու անդամների հետ հանդիպում չի եղել, որևէ խորհրդակցություն չի եղել։ Ես նույնպես եմ կրկնում, ես խիստ կասկածում եմ, որ որոշումը նա է կայացրել, կամ որոշումը կայացրել է Սերժ Սարգսյանը եւ ասել է այսպես պիտի լինի, կամ որոշումը կայացրել են գծատերերը եւ ասել են տարոն, քանի որ մենք ենք քեզ ընտրել։ Այսպես պիտի լինի։ Այլ բացատրություն ես չունեմ, որովհետև անպատկերացնելի բան է, որ քաղաքապետը թաքնվի լրության եւ քաղաքապետարանի պարիսպների, այսպես ասեմ, ետևում։ Մենք քաղաքապետարանում չասացիք պարոն Սարգսյան, որ չունենք այդպիսի մշակույթ, որ Երևան քաղաքի իշխանությունները հարցնեն ավականու կարծիք եւ դրանով առաջնորդեն։ Լուրջ որոշումներ կայացնում ժամանակ։ Մեր նամակներին չեն պատասխանում, այլ ուրնաց մեր կարծիքը հաշվում են նամակների չէ։ Որպես չի բարիաճում նա խուսափում է պատասխանատվությունից։ Նա խուսափում է այդ նղոզված նամակների բովանդակությունից։ Նա խուսափում է նամակների մեջ տրված պատասխանից։ Նա իհարկե ստորագրում է այն պատասխանները, որոնք ուզում է ստորագրել։ Այդ այն պատասխաններ, որ ինքն էլ է հասկանում, որ չպիտի ստորագրի, ինքը անձամբ չի ստորագրում, եւ նույն կերպ հիմա իր վարքագիծն է։ Ինքը պարզապես ընդտակի անցել այն տպավորությունը, որ Երևան քաղաքը քաղաքապետ չունի։ Իրեն հարցը քաղաքապետը մարսի վրա եւ կգնար կանգառ աշխատել կբացատրել, թե ինչի պետքա թանգանա։ Եթե հաշվի առնենք նաեւ այն հանգամանքը, որ Երևան քաղաքում ուղևորափոխադրումներ իրականացնում են ընդամենը 2000 միավոր տեխնիկա, որոնցից այսօր արցակուրտներից ելնելով շահագործում ընդամենը 1500-ը, այդ քանակությամբ միավոր տեխնիկային տալ որոշակի հարկային արտոնություններ, որպես ցակագինը չթանգանա, դա բացարձակ հնարավոր տարբերակ է իշխանությունների, Երևան քաղաքի իշխանությունների համար։ Եթե Երևան քաղաքին սպասարկում է 100-ից ավել միավոր տեխնիկա ծառայական, նաև
մենք կարող ենք առաջարկել այդ մեքենաներից, այդ ծառայությունից, այդ ծառայությունից հրաժարվել, հա, որ ահագին մեծ գումար է Երևանցու վրա որպես բեր, նաև դրանց սպասարկման ծախսերը տարեկան, որը կազմում է 10,000 դոլարից ավել գումար ամեն մի մեքենայի համար։ Դու վաճառում ես տեխնիկանում, ամեն մի Երևան քաղաքի բարձրաստիճան պաշտոնյա այսօր ունի իր սեփական մի քանի շքեղ մեքենա, որով կարող են իրենք գնալ աշխատանքի գալ։ Եվ ինչու՞ չէ, թողոք տեն քաղաքային հասարակական տրանսպորտից, որ հասկանան, ինչ է դա նշանակում Երևանցու համար։ Քետաստունները պետական սպասարկում են նրանց ընտանիքներ, իրենք դրա մասին խոսենք։ Ամեն մեքենային տրամադրում են իրանց ծառայական ամեն մի մեքենայի տրամադրում են ամսական 400 լիտր բենզին։ Մենք չենք ուզում իրաց տրամադրել։ Ոտքով անցնել, որ ժողովրդին մոտ լինի։ Գազնը 220 արժի։ Գազը պարզ առասանձնը չկա։ Չէ, իրաց հաշվարկների մեջ մտել է գազը 220 դրամով։ Իրաց հաշվարկների մեջ դա է։ Այո, հիմնականում գազի հետ, չէ։ Ուսումնասիրել ենք եւ կներեք, ես կարճ ասեմ, ըստ հավաստի մեջ մասնագետների տված ինֆորմացիայի, բարձ գունի իմաստով սակագները տա ինքնարժեքը մատուցված ծառայության դիմաց կազմում է 70-ից ամենավատագույն դեպքում 90 դրամ։ Ամեն ինչ հաշվի առած։ Ներկայիս գների սահմաներում, որ ներկայիս որակի ծառայություն մատուցելու համար, նույնիսկ մի փոքր ավելի, երևի ավելի մասնագիտորեն ասեմ, քաղաքը ներկայիս ծառայություն մատուցելու դիմաց 100 դրամը շատ մեծ արժեք է։ Ձեր ասած թվերը, իրենք վերցրել են շուկայական թվերը, այսօր շուկայական թվերը դրանք են։ Ամբողջ մանիպուլյատեն մի երկու բանի վրա է, մի հատ ուղևորած փոխադրողների քանակի, ուղևորների քանակի վրա է, որ իրանք վերցնում են գործարանային թիվը, ասենք գազելա ինչ է, տեղափոխումը 14 մարդ, ասում են մի ծայր 14 է, վերջ։ Բայց այդ գազելը մի ծայրից մի ծայր 28 եւ ավելի մարդիկ է։ 35-40։ Քաղաքապետարանի ֆունկցիան որպես պատրաստական լիազորություն տրանսպորտի հարցը։ Պիտի լինեն նաեւ ուսումնասիրությունները եւ մոնիտորինգը։ Ինքը պետք է մարդիկ ունենար, որ մոնիտորինգ անի, թե այդ գազելը մի ծայրից մի ծայր ինչքան մարդ է տեղափոխում։ 65 մի ծայր հիմնականում 12-2000 մեկ հնարավոր է։ Դա սակագրի ուրեմն եկեղեցիք սակագրի բացարձակ կապ չունի դա, որովհետև եթե այսօր ցանկացած կազմակերպություն դրում է մրցույթի մասնակցի, ու ինքը ասում է, գիտեք, ես զրո եմ, ոչինչ չունեմ, բայց մրցույթը տվեք ինձ, ես շահեմ, հետո ժողովրդի հաշվին ավտոներ կառնեմ, մեքենաներ կառնեմ, հետո 5 տարի հետո կմնա ինձ։ Այս մասին քաղաքապետանը պիտի խոսի։ Մենք դուք լրագրողները այդ մասին պիտի խոսենք։ Իսկ եթե կարքին ֆիրմա է, մասնավոր ընկերությունը, որը ներդրում է անում, այսինքն բերում է իր գույքը, իր ավտո մեքենաները բերում է, եւ ասում է, գիտեք, ես այսպեսի ծախսեր եմ անելու, սակայն ինքնարժեք է, թող չխապեն մեզ եւ հանրությանը։ Դա ինքնարժեք է գումարած շատ փոքր շահույթ։ Որպես այդ շահույթի չափը փոքր չլինի, երբ որ 5% է ընդել դրա, որպեսզի չգրեն 50%, իրենք շահույթի վերջից միջից վերցնում են այդ ներդրումների մասը, առանձին տող են գրում։ Իսկ սա մոլորություն է, սա խաբել է։ Չէ, մեկ այլ հիմարություն են արել, բարեգործության քաղաքին տրված ապահովելու ամորտիզացիան քաղաքացիների վրա հաշվել եւ դա մտցնել ուղևարձի մեջ, ով է թույլ տվել։ Եթե դա քաղաքին նվեր է, եթե մենք բոլորս ամեն քայլափոխի այդ ավտոբուսների իրա կարդում ենք, որ դրանք Երևանի եւ Երևանցուն տրված մոդելներ են։ Ինչ իրավունքով է դրա ամորտիզացիան մցված ուրեմն ուղևարձի ինտերակտիվի մեջ։ Օգտություն տված մեքենաները, կներես պարոն Սաֆարյան, օգտություն տված մեքենաները մի հատ համ վարձակալության է տալիս, համ վարձակալության է տալիս, համ աշում բնակիչի ուղևորի վրա։ Մի հատ էլ իրավական խնդիր, շատ կարևոր խնդիր է, քաղաքապետը եւ քաղաքապետանը կարող է սակագնի վերաբերյալ որոշում ընդունել, եթե այդ տրանսպորտային այդ հատվածը ինքն է իրականացնում, ոչ թե մասնավոր ընկերությունը։ Ես ուղղակի ապշած եմ մասնավոր ընկերությունների համար քաղաքապետը կամ այդ հայտարարությունները ինչ իմանալի իրավական ուժ ունի։ Ինչպես մասնավոր ընկերությունը կարող է գին նշանակել վերել մրցույթի մասնակցել, կանցնի հարմար գլի իր գինը, ինքը կշահի մրցույթը, հարմար չլինի ինքը դուրս կմնա։
Հակապետան կֆիքսի դա։ Թե ինչու՞ հակապետը չի ասում հրաժարվեք այդ ծառայությունը մատուցելու։ Հակապետը կարող է համաձայնել վարչական։ Ոչ, պայմանագրերը խզում են ձեր։ Հակապետարանը կարող է իր գույքով, իր ավտոների այդ բանով, քանակով կարող է տրանսպորտային հարցը կարգավորել, դրա վրա սակագին սահմանել։ Հակապետարանը համանքի, համայնքային որևէ միջոցներ դրա վրա ներդնել, սակագինը պահել իչոր մակարդակի վրա, և ինքը հայտարություն անի, որ եթե այս մակարդակի վրա կգան մասնավոր ընկերությունները, թողան շարունակեն իրենց աշխատանքը, սա քաղաքապետի ֆունկցիան կարող է լինել, կամ քաղաքապետարանի, ավելի ճիշտ կարող է ասել ավագանում, այլ ոչ թե քաղաքապետի ֆունկցիան։ Հիմնավորումները բազմազան են, ուղղակի դա պետք է ճիշտ։ Տեսեք, հիմնավորումներից մեկը շատ զավեշտալի է, բայց շատ մտահոգիչ նաև, հա՞։ Խոսք է գնում, որ մարդիկ ներդրումներ են կատարել և ներգրել են ուրեմն փոխադրամիջոցներ։ Ինչ ուզում են հասկացնեմ, որ բիզնեսմենի, այսպես ասեմ, բանկային և բոլոր կարգի ռիսկերը ուղղակի պիտի ընկնի ուղևորի վրա։ Սա անթույլատրելի է և սա քաղաքապետի տեղակոչ չէ։ Եվ հետևաբար քաղաքապետը պարտավոր է մտածել իր քաղաքացու շահերի տեսանկյունից, այլ ոչ թե բիզնեսմենի և գծատիրոջ շահերի ձեռնելով։ Ասեմ ձեզ, մարտի 28-ի հայտարարությունից հետո, մայիս ամսին, հրաշալի հիշում եմ, Երևանի քաղաքապետարանի տրանսպորտի վարչության պետը ակնարկ էր արել, որ առաջիկայում տրանսպորտի գինը դառնալու է 200 դրամ։ Ես ինքս անձամբ սոցիալական ցանցով արձագանքեցի շատ հենց նույն պահին, հենց նույն ժամերի ընթացքում, որին հաջորդեց Երևանի քաղաքապետարանի մեկ այլ հայտարարություն, որ ուրեմն տրանսպորտի վարչության պետի հայտարարությունները իրականությանը չեն համապատասխանում։ Փորձեց ներկայացվել, թե լրագրողը նենգափոխել է և նա ուղղակի խոսել է այն մասին, որ ավելի որակյալ ծառայության դեպքում ուղղակի տրանսպորտի գինը պետք է լինի 200 դրամ։ Ինչ-ի՞ն տրանսպորտի վարչության պետի հայտարարությունները ներկայացվեցին այս համատեքստում, բայց ամենակարևորը, որ Երևանի քաղաքապետարանը պաշտոնապես երկեց դա։ Եվ դրանից հետո ամբողջ ամառվա ընթացքում որևէ, այսպես ասեմ, աղմուկ չի եղել, բացառությամբ նրանից հետո, երբ մենք գնացինք Արցակուրտ և այո վերադառնալով դիտարկման և նաև մեր հայտարարության մեջ ամրագրված այդ կետին, ոչ պատահականորեն որոշումը կայացվեց մի շրջանում, որպեսզի որևէ ընտրովի մարմին, որը կարող է հարցը քննարկել, ուղղակի աշխատանքի մեջ չլինի և դրան հավաքելը խնդիր լինի։ Ոչ, ինձ թվում է այն ժամանակ, դեռևս մայիսին, երբ որ տրանսպորտի վարչության պետը նման հարցազրույց էր տվել News-ը կայքին, նրանց նպատակը նա էր, որ 200 ասեն, դե առնվազն 150 դարձնեն, ինքն առավելա ասեն և հասարակությանը… Այն մասը նրանում էր, որ… Այդ լավություն են հետո անում։ Այսինքն թանգացումները տեղի են ունենում ժողովրդի քաղաքացու շահերից ելնելով։ Մեր համար են թանգացումը, կարող 200 դրամ լիներ, չէ՞, բայց դες բարեբախտաբար կարող ավելի վատը լիներ, դիմացեք ժողովուրդ վատի։ Բայց 150 եղավ էլի, տեսեք ուրախացեք, քանի որ 200 դրամ չի, մենք շնորհակալություն։ Դեք բոլորս խոնարհվենք ու ծապտանք մեր քաղաքապետին։ Այլ մասեր կա՞։ Գիտեք, ինձ չի հետաքրքրում ինչ կասեն, ինձ կարևորը, որպեսի Երևանցին, Երևանցու բյուջեի համար մաչել լինի, առանց հայներ իսկապես ես ինքս անձամբ բազմաթիվ ընտանիքներ գիտեմ, որոնց համար իսկապես ընտանեկան բյուջեն չափազանց հաշվարկված է, երեխային օրական այսքան դրամ, 100 դրամ միջև ինստիտուտ, 100 դրամ միջև գալը, ինչ-որ մի գումար ուրեմն ընդմիջման համար, այսինքն մարդիկ մի կերպ տեղավորվում են, եւ որ դուք ասում եք ոչ մի բան չի փոխվի, եթե անգամ մնա 100 դրամ, բայց համաձայն չեմ, որ գոնե կարողանանք պահել այս վիճակը։ Տեսեք, մի քանի բան է փոխվում, նախ մարդկանց գիտակցության մեջ փոխվում է, որ իրանք կարողանում են որոշումների վրա ազդեն, մեկ, երկրորդ հերթին ես վստահություն ունեմ, որ քաղաքացիական այս ճնշումը վերեացվելու նաև վերահսկողության որակի հարցում, հա, այսինքն եթե լինելու են քանդված մեքենաներ,
որոնք լինելու են այդ ինչպես այո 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 Հրաշալի հարց եք տալիս, անցած տարվա ընթացքում բոլոր գուսակցությունները, այդ թվում և հանրապետական գուսակցությունը մասնակցել են առնվազն 4 ընտրության, խորհրդարանական ընտրություններ, այնուհետև աշնանը դիմ ընտրություններ մարզերում, հետո նախագահական ընտրություններ և վերջապես Երևան քաղաքի ընտրություններ, ավական ընտրություններ. 4 ընտրություններում, ինքներդ գիտեք, իշխող ուսակցությունը ծախսել է ուղղակի միլիարդներ, և որոնք պետք է ետ բերվեն։ Եվ այդ, այսպես ասեմ, համակուսակցական ներդրումների մեջ իրենց դերն են կատարել բոլորը, այն որ բոլոր մարշրուտները դրված և ընտրողներ են տեղափոխում, նրանք իրանք ծախսը պետի հանեին։ Այդ ամորտիզացիան նրանց վրա պիտի հաշվվեր, որ մաշվածություն է առաջանում, այդ մարդիկ չեն կարող հենց այդպես բանում։ Եվ բնական է, որ այս գումարները պիտի հետ բերվեն։ Մեր հասարակությունը ցավոք սրտի շարունակում է ինչ որ իր հատվածի շրջանակներում նա շատ նաիվ, մտածելով, որ ինքը այդ օրը փախցնում է իրենը։ Բայց չի հասկանում, որ խաղականները այնպիսին են, որ իր փախցրածը նորից ետ են բերելու։ Եվ սա այո, իշխանությունը արդեն բարձահատույց է լինում կամ կոմպենսացնում է այն մարդկանց ծախսերը, ովքեր իրենց ներդրումներ ունեցել ընտրություններում։ Ներեցեք, եթե խոսք է գնում Երևան քաղաքի տրանսպորտի, հասարակական տրանսպորտի միջոցներով անգամ զինվորներ տեղափոխելու մասին ապրիլի 9-ին, Երևան քաղաքի երթևեկությունը ապահովող տրանսպորտային միջոցները տրամադրվել են պաշտպանության նախարարությանը Տարուն Մարգարյանի կողմից, որպեսզի նրանք ժողովրդի վրա զորք բերեն տեղափոխեն։ Ապրիլի 9-ին կան կադրեր, տեսեք շենքերի ետնամասերում հասարակական տրանսպորտը կանգնած։ Հա, ի՞նչ էիք ուզում, իհարկե նման ձևով ձևորված իշխանությունը պետք է շատ թանկ արժենար ժողովրդի վրա, և այն այնքան թանկ էլ արժենում է։ Շնորհակալություն եմ հայտնում մեր բանակցություններին, հիշեցնեմ, որ մենք մեդիա կենտրոնում ենք և քննարկում ենք Երևան քաղաքում տրանսպորտի գների ցանկացման հարցը։ Ուսով ենք, որ նման քննարկումները և քաղաքացիական ակտիվիստների պայքարը որոշակի լուծում կտա այս խնդրին և գների իջեցում կլինի կամ միգուցե նույն գինը կվերականգնվի։ Ամեն դեպքում նշեմ ևս մեկ հետաքրքիր նորություն, որ հանաճանաչ մարդիկ ևս միանում են այս ակցիաներին, Հայկ Մարությանը, Կարգին Հայկոն, ժամը 1-ից սկսած և ևս մեկ մարդիկ հետ, ովքեր մեքենա ունեն, միացել են պայքարին և ուղևարձի թանկացման դեմ ակցիային և ուշ են գալիս Երևանի փողոցներ և անմիջապես տեղափոխում են մարդկանց։ Շնորհակալություն հաջողություն։ Շնորհակալություն։